Հետայաց կնետելով անցաստարվա դժվարություններին, թվում է, թե տարեվերջյան ամփոփումը պետք է լինի բացերի, թերությունների կամ ձախողումների, կորստի և կորստի ցավին համակերպելու տարի։ Տարի, որտեղ կար և պայքար և նահանջ, և հույս և հիասթափություն, բայց մթության մեջ լույս որսալու բնական ցանկությունն է, որ այս տոնական օրերին ստիպում է հուսալ վաղվա առավել լուսավոր օրվա գալիքին։ Տոնական այս օրերին բոլորն են ամփոփում կատարված գործերն ու փորձում գտնել չկատարվածների պատճառները, որպեսզի նոր տարում դրանք այլևս դասվեն կատարվածների շարքերում։ Գրեթե 8 տարի ամենօրյա աշխատանքով մեր հաղորդաշարը փորձել է արդարադատության իրականացման բարդ և դժվարին գործընթացներում լինել հսկող աչք հանրության անունից։ Փորձել ենք լինել նրանց կողքին, ովքեր ունեին դրա կարիքը և որն ամենակարևորն է։ Փորձել ենք հավատ ներշնչել, վստահեցնելով, որ համառ պայքարը արդարադատության կերտման ամուր հիմք է, իսկ այդ պայքարում մենք առաջին շարքերում ենք։ Այս երկարատև տարիների ընթացքում կարողացել ենք ձեռք բերել իրավապահ և իրավակիրար մարմինների վստահությունն ու աջակցությունը, և կրկին ամենակարևորը, կարողացել ենք մեր փոքրիկ, բայց որոշ դեպքերում շատ կարևոր ներդրումն ունենալ քաղաքացիների խնդիրների լուծման գործընթացում։ Անցած տարին Էլիզա Գալուստյանի ռեպորտաժում։ Վերջին տարիներին պատերազմական իրավիճակն ու դրան հաջորդող իրադարձությունները ծանր հետք թողեցին յուրաքանչյուրի ընտանիքում։ Ցավով պետք է արձանագրենք, որ 2022 թվականը ևս առանձնացավ իր փոթորկումներով։ Այս ամենի կողքին մեզ մի փոքր ուրախություն և դրական լիցքեր են հաղորդում հաղթանակները, որոնք արձանագրել ենք այս տարվա ընթացքում։ Շաբաթվա սկզբից մինչև վերջին օրեր մեզ դիմող քաղաքացիները հաճախ էին հայտնվում կենտրոն հեռուստաընկերության շենքում և ակնկալում մեր աջակցությունն իրենց իրավական բարդ խնդիրներում։ Դրադեռնիմ որ օգնեք, շատ եմ նայել ձեզ հաղորդաշարը, հույսս մենակ այս հաղորդաշարի միջոցով գտնին, բերեն, որ մեղավոր է, Իրանից վերցնեն, տան անմեղ կրդինք է։ Աշխատանքի այդ պրոցեսում զգացի մաքսիմալ անաչառությունը և ինչի համար շնորհակալ եմ։ Սպասում եմ ձեր միջամտությունը, որ այդ գործը արդար վճեր ստանա։ Նույն այս քաղաքացիների հետ երկար ամիսներ քայլելով հաղթանակ ձեռք բերելու պայքարի միևնույն ճանապարով հավաստիացրել ենք և ինքներս հավատացել, որ արդարադատությունը կերտվելու է հենց պայքարի արդյունքում։ Եվ այո, քիչ են դեպքերը, երբ արձանագրել ենք քաղաքացիների իրավունքների վերականգնման դատական ակտեր։ Ձեր հաղորդաշարի միջոցով հնարավոր եղավ որոշակի իմաստով հանրությանը տեղեկացնել խնդրի մասին։ Կարող ենք արձանագրել այս պայդրությամբ առնվազն, որ արդարադատությունը որոշակի իմաստով տեղաշարժվեց հոգուտ մեր վստահորդի։ Հաղթանակների շղթան կարելի է անվերջ թվարկել, սակայն դրանք ոչ թե մեր, այլ այն քաղաքացիների հաղթանակներն են, ովքեր հավատացել են, որ պետք է պայքարել հանուն արդարադատության։ Այս ահռելի աշխատանքի ընթացքում առավելապես համագործակցել ենք մարդկանց իրավունքների պաշտպանությունը ստանձնած փաստաբանների հետ։ Աշխատանքը փաստաբանական համայնքի հետ գրեթե ամենօրյա բնույթ է կրում և համատեղ աշխատանքի արդյունքում է, որ առիթ ենք ունենում արձանագրելու հաղթանակներ և պարզապես երբեմն ներկայացնելու հենց փաստաբանի իջանասիրության արդյունքում անձի խախտված իրավունքի փաստը։ Հանցանքի հետքով հաղորդումը համարում եմ մեր գործընկերներից մեկը և կարևորագույն գործընկերը, քանի որ հիմնականում և քիչ լրատվամիջոցներից է և քիչ հաղորդումներից է, որոնք օբյեկտիվ են ներկայացնում քրեական վարույթները, այսինքն չկա միակողմանի մեղադրանքի կողմ կամ պաշտպանության կողմ ներկայացնելու ինչ-որ տենդենցիա, և ըստ էության օբյեկտիվ հաղորդում է։ Ինչ վերաբերում է գնահատականին, գնահատական ամենալավը տալիս են մեր պաշտպանյալները, օրինակ մենք շփվում ենք հրեակատարողական հիմնարկներում, շփվում ենք մեր պաշտպանյալների հետ, և հանցանքի հետքով հաղորդումը ամենադիտվող հաղորդումն է, երբ օրինակ հրեակատարողական հիմնարկներում գիտեք իրավիճակը ինչպես է, բայց նրանք բոլորը սպասում են այդ հաղորդմանը և բոլորը նայում են այդ հաղորդումը։ Դա, կարծում եմ, ձեր հաղորդմանը տրվող ամենամեծ գնահատականն է։ Ունեցել եմ նաև դեպքեր, արձագանքներ, երբ ձեր հաղորդումից հետո, երբ լուսաբանվել է նախկինում քրեական գործը, հիմա քրեական վարույթը, քրեական վարույթի ընթացքը նաև այլ հունով է ընթացել, այսինքն առավել օրինական հունով, քան մինչ այդ էր, այսինքն դա ունեցել է նաև իր ազդեցությունը քրեական գործի օբյեկտիվ քննության վրա։ Ձեր լրագրողական քննության և այս ֆորմատի շնորհիվ, որը դուք հերարցակում եք, սա
Luisa Saprum en bolor hansagortsyunneri yentadrial hansagortsyunneri vra yev voronk ughaki sarkvumen voronk ughaki mer nman pastabannere aitvum megadrialnere chen karoganum irens zayne bartsatsnel yev ait zayne zer michotsov bartsatsumek Edja dashtum miak aghortasharne vor hnaravorutyun e talis aghmka aruts gortserov kam khntraruts gortserov Հանդես գալու հանրության առաջ ու նաև բարձրացնելու են բոլոր բացերն իրավական համակարգում, որոնք խնդիր են առաջացնում մեր իրավաբանների համար կիրառելու օրենքը ու նաև անձի գերակա շահերի մասին խոսելու։ Միակ հնարավորությունն է, որ ձեր միջոցով կարողանում ենք բարձրաձայնել։ Բազմաթիվ գործեր ենք լուսաբանել ու նաև ես անդրադարձ եմ զգում նախ հասարակական կարծիքի ձևավորման առումով, որովհետև շատ կարևոր է քրեական գործերում մանավանդ աղմուկը առույց հասարակական կարծիքի ձևավորումը։ Այլ է եղել մինչև ձեր հաղորդաշարը շատ գործերով վերաբերմունքը այդ քրեական գործի մասով կամ պաշտպանյալների մասով լրիվ փոխվել է վերաբերմունքը ձեր հաղորդաշարից հետո անգամ պետք է ասեմ չնայած որ չպետք է այդպես լիներ բայց շատ ակնհայտ երևացել է նաև շատ ու շատ դատավորների մոտ այդ վերաբերմունքի փոփոխությունը որովհետև երբ ինքը այդ ամեն ինչը վարում է այդ լրիվ այլ կերպ են կալվում իմ կարծիքով լրիվ այլ կերպ երբ դիտում է որպես հաղորդաշար որտեղ այնտեղ կարծիքները շատ ավելի պարզ են հստակ են ու շատ ավելի հասկանալի Եթե կա դատարանի դարիճում լարվածություն, ուզեն թե չէ նաև դատախազի ու պաշտպանի այդ ճնշման տակ հնարավոր է նաև արդարությունը այլ կերպ ընկալվի դատավորի կողմից, իսկ հաղորդաշարն օգնում է, որ ամբողջական պատկերացում ունենա։ Միայն սենսացիաների մակարդակով նյութ մատուցելը դեռևս բավարար չէ, որպեսզի հանրությունը ճիշտ ընկալի իրավիճակային խնդիրները։ Այս համատեքստում ձեր հաղորդաշարը առանձնանում է նրանով, որ երկու կողմերի կարծիքները մշտապես արտահայտվել են, մշտապես ներկայացվել են և մեկնաբանությունը եղել է օբյեկտիվ և եղել է մարդու իրավունքների պաշտպանության շրջանակի մեջ։ Այսքան տարիների աշխատանքը հնարավորություն է տալիս մեզ հաստատելու, որ մենք գործ ունենք պրոֆեսիոնալների հետ։ Արձագանքը մեծ է, կարծում եմ ինքը այն հաղորդումներից է, իրավական ոլորտը կոնկրետ լուսաբանող, որը բավականին լուրջ լսարան ունի։ Հետևաբար նաև այդ առումով վարույթն իրականացնող մարմինները, դատարանները ունեն որոշակի զգոնության զգացողություն, կարծում եմ, լուսաբանումից հետո ավելի մոտեցումը, վերաբերմունքը այդ գործերին այլանինում։ Այնպես է ստացվել նաև, որ այդ բարձրացված խնդիրները նաև լուծում են ստանում, կամ հանրության ներսում որևէ քրեական գործի շրջանակներում առկա մանիպուլատիվ տեղեկատվությունը հաղթահարվում է, նաև շնորհիվ այս հաղորդման և իրապես ես ուրախ եմ, սա փաստաբանության մեջ լավագույն գործիքներից է և այսօր ստացվել այնպես, որ փաստաբանությունը առանց լրագրության մի տեսակ այն չէ, առանց մեդիայի այն չէ և այս առումով նմանատիպ հաղորդումները չափազանց կարևոր են մեր աշխատանքային առօրյայի համար։ Գնահատելի է, որ իրավական ողջ տերմինաբանությունը ձեր հաղորդաշարի կողմից պահպանվում է, որտեղ շատ լրագրողներ կան, ովքեր լուսաբանում են իրավական թեմաներ, սակայն իրավական տերմինները ճիշտ գործածել չեն կարողանում։ Ես շատ կարևորում եմ ինչ իմաստով, որովհետև հանրության իրավագիտակցության բարձրացման հարցում նման առանցքային և կարևոր դեր ունենալով, շատ կարևոր է նաև հանրության ականջին լսելի տերմիններով հաղորդաշարը լուսաբանել, որպեսզի վերջիններս էլ մեր իրավական համակարգի մասին ստանան պատշաճ տեղեկություններ և պատկերացում ունենան մեր ամբողջ ոչ միայն դատա իրավական համակարգի մասին, այլ նաև Փաստաբանական ինստիտուտի մասին, թե ինչպեսի դեր ունի նաև փաստաբանը հասարակության մեջ։ Ինձ համար հանցանքի հետքերով հաղորդաշարը միշտ հատուկ դեր է զբաղեցնում իրավական հարցերի պարզաբանման բարձրաձայնման համար։ Տարեց տարի նաև նկատում ենք և որակական և հասարակական հետաքրքրության աճ ձեր հաղորդաշարի նկատմամբ, ինչի համար շնորհակալ ենք ձեզ։ Եվ տարեվերջյան ամփոփման շրջանակներում ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նախ ամբողջ անձնակազմին կատարած աշխատանքի համար,
Պաստաբանական համայնքի կողքին կանգնելու համար եւ արդարությունը վերականգնելու ճանապարհին մեզ մենակ չթողնելու համար։ Այս ողջ գործընթացը ցույց է տալիս, որ մենք փաստացի քայլում ենք պայքարի ուղով, եւ հանրային պաշտպանության այս գործառույթները պաստաբանական համայնքի հետ կիսելը եւ նրանց հետ համատեղ աշխատանքը արժանացավ գնահատանքի։ Պաստաբանների պալատի կողմից հանցանքի հետքով հաղորդմանը տրվեց շնորհակալագիր պաստաբանական ինստիտուտի հետ ակտիվ համագործակցության, պաստաբանների հետ արդյունավետ աշխատանքի և իրավական ոլորտի խնդիրները պատշաճ լուսաբանելու համար։